Ճիշտ է, իսկապես, քանի որ ես շուտով ավարտելու եմ ուսումնասիրությունը երկրում, իրականում իմ երկրորդ ժամկետն արդեն Հայաստանում։ Եվ ես պիտեսեմ, որ իրավիճակը շատ է փոխվել, առաջին անգամ, երբ այստեղ եկա, և այստեղ էի 2000 թվականի մարտի 1-ին, և ես իվեն մարդիկ, ովքեր դրանականը տեսել եք, գիտեն, թե ես ինչի մասին եմ խոսում, շատ բան է փոխվել, ու իհարկե Հայաստանը ընտրել է մի ուղի ժողովրդավարության, որը նաև նշանակում է մարդու իրավունքների պաշտպանություն, սա իսկապես կարևոր է, և ինչպես նշվել է նախկինում, մենք պիտի հասկանանք, որ սա անընդհատ գործընթաց է, որը երբեք չի դադարում, չի գալիս որևէ պահ, երբ կարելի է անհասնել ու ասել գիտեք, այժմ մենք ունենք արդար և անկախ ընտրություններ և ամեն ինչ շատ լավ է, չի կարելի այդպես մտածել, կարծում եմ, որ կարևոր է հետամուտ լինել տարատեսակ կարծիքների, կողմերի, ասպեկտների, և մենք իսկապես պիտի դիտարկենք ամբողջ կարևորությունը մարդու իրավունքների պաշտպանության, այլ ոչ միայն մի եզր մարդու իրավունքների պաշտպանություն, և հաշվի առնելով այն դժվար անվտանգային իրավիճակը, որ գտնվում է Հայաստանը, և իհարկե անհրաժեշտ է, որպեսզի այստեղ բնակչություն լինի դիմադրողականություն ցուցաբերի, և մենք այո կարծում ենք, որ ուժեղ ենք այդ առումով, աջակցելով այն տարածաշրջաններին, որտեղ մենք տեսնում ենք անվտանգության մարտահրավերներ, բավ է միայն նշել դիմադրողական սյունիքը, որը բավական մեծ ծրագիր է, սա եվս ուղակի ուզում էի նշել որպես մի օրինակ, սակայն այլ հարցերի եվս պիտի անդրադառնանք, այլ հարցերին ինչ պետք է անտեսել, սա կարևոր է, որովհետև գիտեք ես շատ ողումնակից եմ և ճատագով եմ, որպես լրատվամիջոցները լինեն անկախ, նրանք են պահապանները անկախության, նրանց պետք է պաշտպանել, և բավ չէ միայն ասել, որ ինտերնետը համացանցը ազատ է, իսկապես պետք է դիտակել յուրաքանչյուր դեպք ու յուրաքանչյուր դեպք մանրամասն քննարկել, այո, եթե լրագրողները ապատեղեկատվություն են տարածում, իհարկե այդ խնդրին պետք է անդրադառնալ, սակայն ընդհանուր առմամբ պետք է ասել, որ լրատվամիջոցներն են հենց դիտարկում որոշակի հարցեր, անդրադառնում որոշակի հարցերին, և մենք պետք է իհարկե նաև հետախուզական լրագրողություն ունենանք, ու ես դա կուզենայի մատնանշել, որպես շարունակական առաջադրանք հանձնարարություն լրագրությունը պաշտպանելու տեսակետից և նաև բարելավել լրագրության դիրքերը այս երկրում, քանի որ շատերն են կարնում, շփոթում փաստերը և մեկնաբանությունները, սակայն դրանք պետք է միմյանցից տարանջատել, եվրոպական միությունը բավական ակտիվ է, և մենք տեսնենք, որ հիմնական այդպեսի մի ծրագիր ունենք, թե եվրոպական լրատվամիջոցների ֆասիլիտացում ինչպես է կարացվում Հայաստանում, այդ ծրագրի շրջանակները մոգնելով երիտասարդ լրագրողներին, սա համար մեկ, համար երկուսն այն է, որը ևս ես կարևորում եմ, և այստեղ ես քաղաքացիական վրա եմ հույսս դնում, սա ներառականություն, ինչ է դա նշանակում, իսկապես թիրախապորել բոլոր փոցելի խմբերը, լինեն հաշվանդամություն ունեցող անձիկ, թե լինեն LGBTQ+ համայնքը, և կան դեպքեր, որոնք ինձ համար շուկային էին, և այնտեղ ես ակնկալում եմ մի կողմից, որպեսի քաղաքացիականությունը պաշտպանի, և ասի, որ սա անհնար է, չպիտի այսպես լինի, և մարդիկ պետք է ունենան իրավունք ապրել անվտանգային երկրում, սակայն ես նաև ցանկանում եմ, որպեսի կառավարությունը, կառավարության անդամները ասեն, որ սա չպիտի տեղի ունենա մեր երկրում, որտեղ սա էլ է ժողովրդավարության մի կարևոր կետ, որպեսի մենք կարող ենք այս մարդկանց իրավունքները պաշտպանել։ Եվս մի կարևոր կետ կուզենայի նշել, որը ինձ շատ մոտ է, իրավիճակը բարելավում է այդտեղ, սակայն դեռ անելիքներ շատ կա, կանանց զորսման մասին եմ խոսում, հնարավորություն նրանց ընձեռելով իսկապես զարգացնել տնտեսական գործունեությունը ու նրանց աջակցել, ես կուզենայի տեսնել ավելի շատ կանայից կառավարությունում և օրինակ խաղաղության գործընթացներում, ես խորապես համոզված եմ, ոչ միայն, որովհետև կա ՄԱԿ-ի այդպիսի բանաձև, այլև ինքս անձամբ խորին համաձայն եմ, որ կանայք
վստահ եմ, որ կանեք կարող են կարեմության ու կարության համար գտնել հարատև լուծումներ։ Կանանց ավելի մեծ ներկայություն եմ ուզում տեսնում, ներկայացվածություն։ Եվս մի կարևոր խնդիր կա, գենդերային հավասարությունը եւ այս գենդերով պայմանավորված բնության մասին էլ է գնում այստեղ խոսքը։ Ես այստեղ ուզում եմ ասել, որ ես ուզում եմ, որ որպեսզի վավերացվի Իստանբուլյան կոնվենցիան։ Ես գիտեմ կան մարդիկ, ովքեր դուրս չի գային նախադասությունը, որ ես արտաբերեցի, սակայն ես այն կկրկնեմ, որ դա կանանց միտված պաշտպանության համար է։ Եվ ես ակնկալում եմ այդ առումով եւս, որ քաղաքացիական մարդիկ կարողանան մեզ աջակցել կան հասարակական կազմակերպությունները, որոնք շատ լավ են աշխատում, եւ կոալիցիան, կանանց դեմ բնության կոալիցիան եւ ԱԳԱՏԱ եւ այլ կազմակերպություններ եւս կան, որոնք աջակցում են այն իրավունքները, իրավունքների պաշտպանությունը, որը դրվում է հաշմանդամությունից ցող կանանց եւ նաեւ գենդերային հավասարության առումով խթանում կանանց եւ մեծ աշխատանք է կատարվում։ Սակայն այս աշխատանքը կարող է այլ ավելին լինել, ավելի լայնածավալ լինել։ Ինչ կուզենայի, կուզենայի, որպեսզի մեր քաղաքացիական հասարակություն, որը կանդրադառնար բոլոր խնդիրներին, մարդու իրավունքների բոլոր խնդիրներին, եւ ինձ համար անձամբ նաեւ շատ կարեւոր է, ես այդտեղ նույնպես կուզենայի տեսել քաղաքացիական ակտիվ փորձունեությունը, այն է, որ ադելության խոսքը, ադելության խոսքի նույնպես անդրադարձ կատարվի, այսինքն, ինչպես կարելի է քննարկում ծավալել։ Օրինակ, սա վերաբերում է նաև պետական հաստատություններին, որտեղ տեսնում եմ, որ անհրաժեշտ է, կարիք կա ասելու, պնդելու, թե ինչպես պետք է այս կամ այն իրավիճակում իրեն պահել, դրսևորել։ Ես կարծում եմ, որ սա նաև շատ կարևոր է մարդկանց համար, քաղաքացիական համար, որովհետև մենք սովորենք ինչպես կարելի քննադատություն ներկայացնել, սակայն այս քննադատությունը դուրս լինի կոնստրուկտիվ։ Այսինքն, իհարկե պետք է մարտածույց անել խնդիրը, վերքը, սակայն ճիշտ մեթոդի ուղղությամբ, որովհետև այդ առումով կարողանանք երկիրը հետ բերել։ Եվ ես ուզում եմ ասել, այդպես պատճառով մենք դիմում ենք երիտասարդներին, քանի որ կարևոր է, որպեսզի հաջորդ սերունդը ունենա լավ օրինակ, եւ եթե օրինակ մեծահասակները ցույց են տալիս այսպիսի հարգանքի պակաս, օրինակ դրասների նկատմամբ, թե դրասը ոչ մի բան չի հասկանում, պետք է լինի փաստահեն, փաստակների վրա հիմնված քննարկում։ Այո, եղեք քննադատող, սակայն փաստակների վրա հիմնվեք։ Կուզենայի, որ այս ուղղությամբ շարժ լինես։ Ես կուզենայի ասել, որ սա միայն այստեղ չէ, որ խնդիր է, սա տարբեր հասարակություններում է խնդիր, Գերմանիայում եւս այս խնդիրը կա։ Սակայն կուզենայի նաեւ նշել, որ դուք մեծ առաջընթաց եք գրանցել 2007 թվականից մինչ այսօր, ես նա կարողացել եմ տեսնել, սակայն մենք պետք է իսկապես իրապես փորձենք հասարակության բոլոր կողմերին անդրադառնալ, նրանց իրավունք տրամադրել ազատ, անկախ իր պրոգրամատիկ կյանքի համար։